Հարգելի գործընկերներ, հանձնաժողովի ընդմիջումը ավարտվեց։ Մենք իրավական տեխնիկային վերաբերող մի քանի հարց ունեինք քննարկելու կառավարության կողմից առաջարկված, բայց քանի որ մեր քննարկումը տևեց ավելի երկար, քան օրենքով սահմանված վերջնաժամկետն է այս քառօրյայում օրենքի նախագիծը ընդգրկելու համար, ես առաջարկում եմ նախագծի քննարկումը քվեարկության փուլում հետաձգել եւ արդեն քննարկել եւս մեկ անգամ արդեն հաջորդ քառօրյային կամ արտահերթ նիստով դիտարկելու համար։ Այս քառօրյային օրենք կանոնակարգ օրենքով մենք այլևս չենք հասցնի, տեխնիկապես էլ չենք հասցնի նախագիծը ընդգրկել, քանի որ պիտի դա անեինք մինչև այսօր ժամը 12-ը։ Ես նախատեսում էի, որ 2 ժամը մեզ կհերիքի, բայց չհերիքեց, եւ եթե նախաձեռնության լիազոր ներկայացուցիչը չի առարկում, առաջարկում եմ այս ճանապարհով շարժվել։ Մենք երբ կգումարենք նիստը։ Ցանկացած հարմար ժամ, այս շաբաթ էլ կարող ենք անել։ Երբ էլ, բայց գումարենք, արդեն այս քառօրյայի համար չենք կքննարկի, այլ կամ հաջորդ քառօրյայի համար, կամ որևէ արտահերթ նիստում ընդգրկելու համար, կարող ենք վաղն էլ շարունակել, կարող ենք մյուս օրն էլ, ուրբաթ, այսինքն քառօրյայի օրերը չհաշված, ուրբաթ օրն էլ կարող ենք անել, այս եթե ավելի շուտ ավարտվի, հինգշաբթի էլ կարող ենք Պարոն Եղոյան, խնդրում հստակեցրեք, խոսքը վերաբերում է ԱԺ կանոնակարգով նախատեսված մինչև 2 ամիս հետաձգելու Այո, այո, մինչև, բայց քանի որ մենք չենք պատրաստվում մինչև 2 ամիս 2 ամիս հետաձգել, այլ պատրաստվում ենք ընդամենը քննարկել առաջիկա օրերին, դրա համար հարկ եմ համարում դա շեշտել։ Այո, ճիշտ եք։ Այս շաբաթվա ընթացքում կամ առավելագույնը գալիք շաբաթվա առաջին կեսին քննարկմանը չեմ առարկում։ Շատ լավ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, նիստը այսքանով համարվում